Açgeliz, neyme mirking, uçem hagenum, hayot zirkinki karot nemarmum, abrumem hervum, darnatsats vokhvum, aysi mandrutyan mekhkernem khavum, hayrini hovnu jurne ints kanchum, kuzey linel mayr hayrenikum, uy dalar bardu burmunk ne burum, Երկիր հայրենի, ես քեզ եմ սիրում, ապրում եմ հերու կարոտն աչքերիս, դենչում ամեն օր տանջվում է հոգիս, չեմ կարող կանգնել հոգնած ոտքերիս, քայլում եմ դառնացած կսկիցը սրտիս, լեռնաշխարհ անծայր, երկիր աննման, դու ես իմ հույսը, իմ կյանք օթևան, Ուր էլ որ լինեմ, կասեմ ես միայն, միշտ կա, կսիրեմ իմ մայր Հայաստան։